44-օրյա պատերազմի ընթացքում քաղաքացիական անձանց շրջանում 87 սպանություն է տեղի ունեցել, եւս 22 քաղաքացիական անձի ճակատագիր անհայտ է, թեև կան ապացույցներ, որ նրանք հայտնվել են Ադրբեջանի զինված ուժերի ձեռքում։ Այդ օրերի պատերազմական հանցագործությունների միջազգային մարդասիրական իրավունքի եւ մարդու իրավունքների այլ խախտումների վերաբերյալ հասարակական մի շարք կազմակերպություններ ապացույցներ են հավաքագրել, որոնք հիմնվում են տեղեկատվության տարբեր աղբյուրներից ստացված տվյալների վերլուծության վրա։ Ապացույցները դրանց վերաբերյալ գնահատականներն ու առաջարկությունները փորձագետներն այսօր ներկայացրին քննարկման ժամանակ։ Սպանված անձինք եղել են հիմնականում տարեց, այդ թվում նաև կանայք, ունեցել են հաշմանդամություն, հոգեկան առողջության խնդիրներ։ Հիմնականում սպանությունները, դիտավորյալ սպանությունները տեղի են ունեցել անմիջապես, երբ որ հաստատվել է վերահսկողություն բնակավայրերի նկատմամբ, թեև արձանագրվել են նաև դեպքեր, երբ որ սպանությունը տեղի է ունեցել, երբ որ այդ քաղաքացական անձինք գտնվել են ադրբեջանական զինված ուժերի ձեռքերում 3 ամիս անց, ընդհանուր միջև 3 ամիս անց։ Մարմինների վրա արգան եղել խոշտանգման և պատ վերաբերմունքի հետքեր։ Փորձագետի խոսքով այն հանգամանքը, որ Ադրբեջանի զինված ուժերը տեսանկարահանել են սպանություններն ու տարածել համացանցում, փաստում է, դա միտված էր ահաբեկելու քաղաքացիական բնակչությանը, որպիսի նրանք չմնան այդ տարածքներում։ Բացի այդ, բոլոր այն մարդիկ, ովքեր որ միանգամից տեղում չեն սպանվել, դրանք բոլորը ներկայվել են, այսինքն ազատությունից զրկվել են եւ հեռացվել են յուղերից, այսինքն տեղի ունեցել բնակավայրերի նաեւ հետին զտում։ Այս ինձարայողներն ու քաղաքացիական անձինք բռնության են ենթարկվել սկսած գերեվարման պահից ճանապարհին ընդհուպ բանտ տեղափոխվելը։ Նույնիսկ վիրավոր լինելու հանգամանքը խոչընդոտ չի եղել դաժան վերաբերմունքի համար։ Բացի դեպի ենթարկելուց մահակներով, երկաթյաձողերով կիրառվել են նաև էլեկտրահարիչներ, ծխախոտով են վառել, հա, ձեռքերը, դա տեղի ունեցել ոչ միայն խցերում, այլ նաև ճանապարհին մեքենայում։ Կարևոր է նշել նաև, որ ոչ միայն ինձարայողներն են կամ այլ պաշտոնատար անձինք են, հա, իրարել բռնությունը, այլև բուժաշխատողները, ինչպես երևալման պահին, այնպես հիվանդանոցում։ Ադրբեջանական գործողություններից տուժել են ոչ միայն մարդիկ, այլև շրջակա միջավայրը։ Իրավունքի պաշտպանության և զարգացման հիմնադրամի փորձագետ Գենիա Պետրոսյանի խոսքով, ականատեսների վկայությունները համընկնում են Human Rights Watch կազմակերպության կողմից հրկի զող զենքի նկարագրություններին։ Այդ զենքի կիրառումն առանց հստակ անհրաժեշտության մարդասիրական իրավունքի խախտում է և պատերազմական հանցագործություն։ Երևանից թափվող գրակի, աստղերի, օրեր շարունակ այրվող անտառների արդյունքում ամբողջ յուղը ծխով պատված լինելու, շնչել չկարողանալու, անտառների վրա թափվող հրավառությունների նկարագրություններին։ Այս անտառները ստերության հանդիսացել են նաև գոյատևման աղբյուր համապատասխան համայնքներում բնակվող անձանց համար, նրանք ստերության խաթարել են այդ գործողությունների արդյունքում նաև այդ համայնքների կենսունակությունը։ Պատերազմի ժամանակ բազմաթիվ են եղել Արցախի ժողովրդի անձնական և ընտանեկան կյանքը հարգելու իրավունքի խախտումները։ Հարցվածները պատմել են նաև, որ իրենց մշտապես մտահոգում է իրենց հարազատների գերեզմանների ճակատագիրը։ Ադրբեջանի Հանրապետության հսկողության տակին անցել 108 գերեզմանատուն և սրբավայր, արձանագրվել են գերեզմանաքարերի վնասման, որպես շինանյութ օգտագործելու, տապանաքարերի և գերեզմանաքարերի որպես շինանյութ օգտագործելու, այդ տեղանքում ճանապարհ կառուցելու և այլ վնասման և ոչնչացման դեպքեր։ Փաստահավաք խմբի փորձագետների կողմից առանձին ուսումնասիրության են ենթարկվել քաղաքացիական նշանակության օբյեկտների ուղղությամբ թիրախային հարցակումները։ Դա հիմնավորվում է կիրառված զենքի տեսակի վերաբերյալ մասնագիտական եզրակացություններով։ Հիվանդանոց, ծննդատուն, էներգետիկ ենթակառուցվածքներ, որոնք չեն օգտագործվել ռազմական նպատակներով, բացառապես սպասարկել են ուրեմն քաղաքացիական ամուսներ։ Մանրամասն ուսումնասիրվել են նաև 44-օրյա պատերազմում սիրացի վարձկանների ներգրավման վերաբերյալ տվյալները։ Հարցազրույցներ են արվել Սիրիայում գտնվող 12 անձանց հետ, որոնցից 4-ն անմիջապես ներգրաված են եղել որպես վարձկան, 3-ը պատերազմական գործողությունների հետևանքով մահացած վարձկանի ընտանիքի անդամներ են եղել։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ Արթուր Սակունցի խոսքով, վարձկանները հավաքագրվել են 2020 թվականի հունիսից՝ Տավուշի դեպքերից հետո, այսինքն այս և այլ տվյալների համադրմամբ կարելի է եզրակացնել, որ պատերազմը նախապես պլանավորված է եղել։ Մի վկայություն ընդամենը, ես Ադրբեջանի Սիրիային վերադարձել 2020 թվականի դեկտեմբերի առաջին շաբաթվա ընթացքում ինձ վճարել են 4000 դոլարային համարժեք թուրքական լիրա Լեռնային Ղարաբաղում 2 ամիս կրելու համար։ Աբու Մոհամեդ Կերտսանից, սիրիացի վարձկան Հալեպից։ Իրավապաշտպանի խոսքով շատ տարօրինակ է, որ պատերազմական այս հանցագործությունների մասին միջազգային հարթակներում չի բարձրաձայնվում։ Կոնկրետ վարձկանների թեմա ես այլևս չեմ հիշում, որ ներկայացի որևիցե միջազգային ազգանուն պատասխանատվության ենթարկելու, քիմիական զենքի կիրառման ուրեմն։ Այսինքն պատերազմական հանցագործի մի ամբողջ սպեկտր կա,
եւս ինգոցինքին կոմիստ վերալներն է որ համաձայն է տեսնես որ դրանցով պատասխանատվության ենթարկել բաժիստացի միջազգային այդ դատարանից որտեղ հայց է ներկայացված այլ հաղթանակի պատճառ չեն օգտագործում Պետությունը պետք է ավելի մեծ նախաձեռնողականություն ունենա եւ դրա պարտավորությունն ունի նշում է իրավապաշտպանը ակնկալիքներ կան նաեւ միջազգային կառույցներից Պարոնակ դիկնես Եթե Հայաստանի Հանրապետության իշխանություն բացարձակապես ոչ մի հարց չի բարձրացնում դա չի նշանակում որ մաքուր իրավունքների խախտումների վերաբերյալ վկայություն պետք է անցնի եւ այն միջազգային կառույցներն են ես նկատում Եվրոմիություն եւ Եվրոխորհուրդ որոնք իրենց նախաձեռնությամբ պետք է մարդկության դեմ ուղղված ցանցագործություններով, միջազգային մարդասիրական իրավունքի խախտումներով, լսումներ, քննարկումներ, դիրքորոշումներ, գնահատականներ, պահանջներ ներկայացնել։ Պատերազմը կանխելու լավագույն ձևերից է ադրբեջանական իշխանություններին պատասխանատվության ենթարկելը։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ համաձայն է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը Արման Թաթոյանի կարծիքով պատերազմը չի ավարտվել, այնտեղ այնացվել է։ Մենք ունենում ենք կրակոցներ, ունենում ենք Մարդիկ են սպանվում ոչ միայն զինվորների թվում, որոնք պաշտպանում են մեր քաղաքացիական բնակչության կյանքն ու առողջությունը, այլ նաև քաղաքացիական նաև անձանց թվում, խոսքը վերաբերում է օրինակ Արցախում այս վերջերս տեղի ունեցած սպանությունները, բացահայտ։ Մարդու իրավունքների եւ խտրականությունների փաստագրման հիման վրա պետք է դիմել միջազգային ատյաններ։ Այս հարցում իրավապաշտպանն ու ՄԻՊ-ը համակարծիք են։ Քննարկմանը ներկա անվտանգության խորհրդի ներկայացուցիչ Դավիթ Պետրոսյանը ամեն դեպքում համաձայն չէ, որ կառավարության կողմից կոնկրետ քայլեր չեն ձեռնարկվել Ադրբեջանին պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ Դեսպաններին միջազգային կառավարության ներկայացուցիչին շատ հստակ ներկայացվել է, որտեղ են ներթափանցել Հայաստանի Հանրապետության տարածքը։ Գյուղացին ինչ վնաս են տրվել, որքան ոչխար է գողացվել, որ գյուղացին ինչ ֆիզիկական ցավ են պատճել, սա ամենը ներկայացվել է։ Բացասարակության հիմնադրամներ Հայաստանի փոխտնօրեն Դավիթ Ամիրյանը ամփոփելով քննարկումը նշեց, քաղաքացիական հասարակության գործողությունները մի մասն են այն ամենի, ինչ պետք է արվի պետական տարբեր կառույցների հետ համատեղ։ Պատերազմի ժամանակ մենք մի քանի տասնյակ նամակներ եւ հայտարարություններ ենք ուղարկել ուրեմն տարբեր հանձնակատարների, հա, եւ զեկուցողների, դրանք խոշտանգումների հետ կապված, տարբեր իրավունքների խախտումների հետ կապված, ինչ որ մեկից արձագանք ստացել ենք, ինչ որ մեկից մի քիչ շատ, ինչ որ մեկից մի քիչ քիչ, ինչ որ մեկից չենք ստացել։ Մենք ժամանակ առ ժամանակ հանդիպել ենք եւ ներկայացրել ենք այս իրավունքների խախտումները։ Ըստ Ամիրյանի փաստահավաք աշխատանքը շարունակական է լինելու զեկույցները ներկայացվելու են տարբեր միջազգային կառույցներ, առաջարկվելու են լուծումներ։ Մենք միանշանակ համոզված ենք, որ այս պայծառությամբ խաղաղություն չկա, մարդիկ սահմանի մոտ խաղաղ չեն ապրում։ Եվ ենթադրում ենք, որ այն տարբերակը, որ պիտի զորքերը հետ քաշվեն, զուտ իրավունքի պաշտպանության տեսակետից մեր բնակիչների որից հետո որ պիտի նոր սկսվի սահմանազատման եւ սահմանանշման գործընթացը Դավիթ Ամիրյանը վստահ է սա կարող է ստիպել միջազգային կառույցներին Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառել